Տղերքջան, ուզում եմ, որ վերջնակ ձեր այդ բանվորական կյանքին ու այսօրվանից անցնեք շատ ավելի լուրջ գործին։ Մեզ ես աշխատանքն էլ է դուր գալի, պետ չի տենց նեղություն քաշել։ Ֆրիկ, ընկերոջը տասա, թող տրամադրությունս չկցի, առանց հետ էլ այսօր այդ օրը չի։ Ես լսում եմ, Քերջան, ես դու հանգիստ շարունակի։ Դու կնքված ես։ Ով ես։ Բա չէ, իմ հրա ինչն ա դուս, որ մի հատ էլ կնքված եմ, չնայած չորսով է կնքված չեն։ Այ հենց այդ մի բարի համա, որ դու ինձ ասում ես քերրի, ես չորսիդ էլ կնքելու եմ։ Վախր, մեզ անհարմար դրության մեջ եք դնում, է, տենց ոնց կլինի, չէ։ Այդ տղաճան ժպտա էլի, մի քիչ չեմ հասկանում, քու դեմքի ժպիտի դիոդը խփելա։ Ես նորից կկրկնեմ այն, ինչ որ ասեցի, ես կարող ձեզ դուր չգա, ուղղակի պետք չի մեր համար այսքան լավություն անել, դուք պարտավոր չեք։ Տղեկ ջան, ուզում եմ դուրս գաք ձեր այս կարգավիճակից, ոչ եմ դառնաք իմ գործի նայողները, ու որ ձեզ համար էլ լավ լինի։